Խաչատրյան, այս կիրակի մեկնարկելու է ազգային ժողովի անդրանիկ նիստը, նախ ձեր սպասելիքների մասին ինչ տրամադրությամբ եք գնում ազգային ժողով։ Տրամադրությունները, այսպես ասած, գնանք ես ինքս մեր խմբակցությունում շատերը եղել են պատգամավոր, իրենք երևի ավելի լավ կասեն ինչ տրամադրություն կլինի առաջին նիստի, ես ինքս առաջի անգամ նոր եմ ընտրվել որպես ազգային ժողովի պատգամավոր, որպես Հայաստանի խմբակցության պատգամավոր, չեմ կարող ասել ինչպես կլինի, կարծում եմ կիրակի օրը կտեսնենք։ Մենք տեղյակ ենք, որ առաջին նիստին ըստ էության հրավիրված չէ ամենայն հայոց կաթողիկոս, սակայն դա ամրագրված էր օրենքով, որ պետք է հրավիրվի։ Ձեր կարծիքով ինչու չեն հրավիրել կաթողիկոսին մասնակցելու։ Ինչու չեն հրավիրել, որովհետև իրենք տարիներ շարունակ հայ առաքելական եկեղեցու, բարձրաստիճան հոգևորականների, ամենայն հայոց կաթողիկոսի դեմ տարբեր ոտնձգություններ են իրականացնում, շատ անպարկեշտ արտահայտությունով, ոչ միայն երկրի ղեկավարը, այլ նաև իրենց ամբողջ այդ ՔՊ-ական խունտան, թե ինչու չեն հրավիրել, կարծում եմ հենց պատճառը դա է, եկեղեցու դեմ իրականացվող այս ապօրինի ճնշումներն են։ Իհարկե սա հակաօրինական է, որովհետև կարծում սահմանադրությամբ էլ ամրագրված է, որ ամենայն հայոց կաթողիկոսը եւ հանրապետության նախագահը ազգային ժողովի առաջին նիստին օրենտիր ազգային ժողովի կարող են հանդես գալ ելույթով։ Ես այսպես ասած կարծում եմ, որ եթե ամենայն հայոց կաթողիկոսը ենթադրենք ինչքան էլ որքան էլ որ չեն հրավիրել, եթե ինքը կամենա գա, կարող է գալ եւ ելույթ ունենալ, որովհետեւ դա սահմանադրությամբ ամրագրված է։ Խոչընդոտ են ամեն դեպքում, որովհետև մենք ամեն դեպքում տեսնում ենք իշխանության քայլերը եւ չմոռանանք, որ հակաեկեղեցական արշավ էր սկսել Նիկոլ Փաշինյանը եւ նաեւ նշեմ, որ իրենց նախընտրական ծրագրում էլ կար մի կետ, ըստ որի եթե ընտրվեին, ապա կհեռացնեն կաթողիկոսին։ Ես կարծում եմ, որ այո, չի բացառվում, որ խոչընդոտ է, որովհետև մենք ամենայն հայոց կաթողիկոսի ազատ տեղաշարժի խոչընդոտում մենք արդեն իսկ տեսել ենք, երևի թե կհիշեք Սարդարապատում, երբ կաթողիկոսը բարձրաստիճան տարբեր հոգևորականներ եկել էին Սարդարապատ իրենց հարգանքի տուրքը մատուցելու, այնտեղ ոստիկանության կողմից իհարկե դա իշխանության ցուցումն է եղել, ոստիկանության կողմից խոչընդոտում էր։ Կարծում եմ հնարավոր է էլի լինի։ Եվ մենք երեք նաև մամուլով տեսանք, որ կարծեմ կարգալուց եղած հոգևորականներից որևէ մեկը ՔՊ-ի վարչության նիստին էր մասնակցում, թե հարցազրույցեր է դա ֆինանսել։ Հա, ուղղակի հարցազրույցեր, հա, ես չեմ հետևել, տեսա լրագրողներն էլ հարցեր ուղղեցին, այդ դեպքում լրագրողները հարցեր էին ուղղել, թող լրագրողների հարցերին պատասխաներ հենց այդպես, որ եկել է ուրիշ բան։ Վերցնել չվերցնելու թեման բավականին ակտուալ է, շարունակում մնալ։ Հասարակությունը մինչև որս մեղադրում է ձեզ ընդդիմությանը, ասում է թող հավաքական ընդդիմություն ձևավորեին, դուրս գային, պայքարեին մինչև վերջ, ինչ են մանդատները վերցնում, գնում խորհրդարան։ Չեմ կարծում, որ հասարակությունը մեղադրում է մեզ, հասարակության տարբեր ներկայացուցիչներ, նաև քաղաքական ուժերի տարբեր ներկայացուցիչներ, այո, մենք տեսնում ենք սոցիալական ցանցերում ենք տեսնում, որ ոմանք այլ կարծիք ունեն քաղաքական process-ների զարգացման, հետագա զարգացման համար, ոմանք այլ կարծիք ունեն, բայց շատ մեծ թվով մարդիկ, օրինակ մեր ընտրազանգված է, կարծում եմ, որ պետք է մանդատները վերցնել եւ ազգային ժողովի գործիքակազմը ամեն դեպքում փորձել օգտագործել որքան որ հնարավոր է ցանկալի արդյունքի հասնելուց։ Ցանկալի արդյունքը մենք գիտենք, որ այսօրվա իշխանություններից ազատվելն է։ Երեք Նիկոլ Փաշինյանը ԿՊ վարչության նիստից հետո հայտարարեց, որ հաստատեց, որ Պուտինը իրեն չի շնորհավորել, բայց նաև առաջ քաշեց մի այսպիսի համոզմունք, որ ում հետ էր ինքը խոսում այդ դեպքում հեռախոսով, ի նկատի ունենալով, որ եթե ես չեմ վարչապետը, ապա այլ ում հետ է խոսել։ Ինչ կասեք այս մասին։ Չէ, այլ բան է, որ չգիտեմ Վլադիմիր Պուտինը իրեն չի շնորհավորել, կարծում եմ բոլորս շատ լավ հասկանում ենք դա ինչի համար է, դա հակառուսական տրամադրության այս տարիների ընթացքում հետևողականորեն հակառուսական տրամադրությունները շատացնելու արդյունք է, որ մենք այսօր կանգնել ենք այս խնդրի առաջ, որտեղ տուժում են միմիայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, գյուղացիները, ովքեր ամիսներ շարունակ քրտնաջան աշխատանքով փորձում են բարիք ստանալ, որպեսզի կարողանան արտերկիր, մասնավորապես Ռուսաստանի Դաշնություն արտահանեն, գումար աշխատեն, իրենց ընտանիքները պահեն, եկել են կանգնել են փաստի առաջ մեր այսօրվա իշխանությունների ուղակի ինչ որ այդպես շատ ճղճիմ, այդպես կեղծ օրակարգերի եւ Եվրոպա է արտահանվում, ինչ խնդիր կա։ Եթե Եվրոպա է արտահանվում, այլ ինչն է խնդիրը, որ զանգում են Ռուսաստանի նախագահին, ասում են դե խնդրում ենք բացեք, սա չի կարելի, մեր ապրանքը գա, մեր գյուղացիները խնդրի առաջ են կանգնել։ Մենք շատ լավ հասկանում ենք, չէ՞ որ Եվրոպա չի արտահանում, եթե արտահանում է, ունեք ասում են
90%-ով բան է անում ինչա, արտահանումը շատացել է դեպի Չինաստան։ Այն վաղ եղել է 5 կիլո ծիրան, հիմա չգիտեմ 90%-ով շատացել է, եղել է, ասենք, ենթադրենք 45 կիլո ծիրան։ Արդյոք դա արտահանում է, արդյոք դա մեր գյուղացիներին, մեր Հայաստանի հանրության ձեռնտու բան է։ Իհարկե, ոչ, իսկ ինչ վերաբերում է այտենց ռետորական հարցերին, իսկ ում հետ էր խոսում, ում էր այդ հարցը տալիս, հետաքրքիր է, լրագրողների հետ խոսալուց ում էր հարցնում, ում հետ էր խոսում ինքը։ Այ մյուս անգամ որ կզանգահարի կամ կխոսան, թող այդ հարցը տա Ռուսաստանի Դաշնության նախագահին, ասում ում հետ է խոսում։ Խոչեցին եւ եւս մեկ հարց ազգային ժողովի հետագա աշխատանքների վերաբերյալ հիշում ենք նախկին ընդդիմությունը պարբերաբար բոյկոտում էր, նիստերին չէր մասնակցում, հիմա ինչպիսին է լինելու այս ընդդիմությունը, դուք ձեր ներքին քննարկումներ ունեք, մասնակցելու եք նիստերին, թե շարունակելու եք բոյկոտը։ Դեռ այսպես ասած այդպիսի քննարկումներ չունենք, որոշումներ չունենք, բայց իհարկե քաղաքական ուժերի կողմից մասնավորապես ընդդիմության կողմից բոյկոտը նույնպես քաղաքական դա դրսևորման ձև է, դա գործիքակազմ է, դա ռազմավարություն է, թե ինչ ընթացք կունենա ազգային ժողովի աշխատանքները, մասնավորապես ընդդիմադիր թևը ինչ քաղաքականություն կորդեգնի, կարծում եմ մոտ ապագայում կտեսնենք, այս բանը դրա մասին խոսելը ուղղակի իրատեսական չի անկեղծ։